Բարի երկոս, սիրելի հեռուստատեսողներ, AMJ հեռուստականի ուղիղ եթերում 30 րոպե եւ տեսակետ ծրագրերն են համատեղ եւ իմ գործընկեր Արմեն Բարսեղյանի հետ այսօր զրուցելու ենք Արա Պապյանի հետ, ով հիմա ուղիղ կապի մեջ է մեզ հետ Երևանից։ Բարի երկու Արմեն, բարի երկու ձեզ, պարոն Պապյան։ Իդեպ մենք մի քանի թեմա ունենք քննարկելու այսօր։ Վրաստան, որտեղ process-ներ են սկսել, ուրեմն երկու թեմա ունենք, Վրաստանի հարցն է եւ մեր շարժման հարցնա Սյուրքի իրավունքը։ Եվ նաեւ կանդրադառնանք Վաշինգտոնում այսօր Վարդգուրս նախարարների թեմային, բայց ինչի՞ սկսենք։ Եվ առաջի հարցը ես կուզենայի պարոն Պապյանին տալ, ինչպես տեղյակ եք այսօր Վրաստանում մեծ խժդրություններ են եղել միտված Ռուսաստանի կայսրապաշտության դեմ, եւ բոլոր գիտեք այնտեղ երկու կողմից էլ, թե ոստիկանների, թե ցուցարարների կողմից բավականի մեծ թվով վիրավորներ են եղել, եւ ինչպես ես ասացի, վատ երազումը չէ ուզնա տեսնել, ինչից սկսվեց, որ պատկերացրեք Ադրբեջանի որևէ պաշտոնյա գար Հայաստան եւ Հայաստանի խորհրդարանում նստեր ազգային ժողովի խոսնակի աթխորին։ Այսպիսի մի իրավիճակ կա, դուք ավելի մոտիկ եք այդտեղ, ի՞նչ մեկնաբանություն կտայիք։ Ես կասեի, որ հոգեբանորեն վրացների համար անգամ ավելի ծանր է, որովհետև իրենք դիտարկում են Ռուսաստանը որպես օկուպանտ Աբխազիայի եւ Հարավային Օսիայի առումով, եւ օկուպանտի ներկայությունը այն էլ մի ժողովի նախագահ դինելը իրենց համար ցանկալի չի։ Վրացները գոնե հասարակության մի մասը դրա դեմ ողոքեց, եւ ես կարծում եմ սրա մեջ կան տարբեր բաղադրիչներ, այսինքն նաև որոշակի դժգոհություն այդ փոփոխություններից կամ դրանց փոփոխությունները, այդպես են դրական արդյունքների ավելի քիչ լինելու։ Մյուս կողմից չպետք է բացառենք, որ այստեղ նաև տարբեր օտար երկրյա ուժերի որոշակի տարբերություններ կա, լինի ասենք Թուրքիան, լինի Ադրբեջանը, ինչպես չէ բացառում Ռուսաստանի մասնակցությունը, որովհետև ապակայունացումը Վրաստանի ներքում հնարավորություն է տալիս ավելի ազդեցություն ունենալ քաղաքական որոշումների վրա։ Մեզ համար իհարկե ցանկալի չէ նման զարգացումներ անկայուն վիճակը, որովհետև եւ տեխնոփոխադրումների առումով, եւ օրինակ ամառ շրջանա մենք գիտենք, որ հազարավոր հայաստանցիներ օգտագործում են լիցեի օդակայանը, այդպես այնքան ցանկալի չի, ցանկ որ քննիրը արա Հայաստանը։ Այո։ Պարոն Պապյան, չեք կարծում, որ այստեղ ժողովրդը մի քիչ պարոն Սահակաշվիլին էլ է կարոտել, այսինքն այս երկու նախորդ հիմիկվա իշխանությունները Սահակաշվիլից հետո ցույց տվեցին, թե Միծինաշվիլին, թե այսօրվա Սալոմեան ոչ այն քաղաքականություն են վարում, որը սկսել էր Սահակաշվիլին, եւ ժողովրդը իհարկե այսօր այդ իշխանապողության հարցն էլ էր դրել շատ հստակ ձևի, դրա համար այդպիսի կոշտ դիմադրություն ստացան, եւ երևի թե իրոք Սահակաշվիլի ճիշտ էր, եւ ժողովրդը կարոտել այն բարեփոխումների, որը Սահակաշվիլի մցրեց, եւ աստիճանաբար Իրանից հետո հետընթաց ապրեցին։ Գիտեք, Սահակաշվիլու վերաբերյալ միշտ հակասական մեկնաբանություններ են եղել, եւ Հայաստանում էլ մենք գիտենք հստակ այդ տարիներին հրահանգված էր, որպեսի որևէ դրական բան չխոսվեր Սահակաշվիլու մասին, բացական հիմնականում գրվեր, իսկ բացական կար օրինակ հայերի պարագայում փոքր ջավախքի հարցում իրական քաղաքականություն, այսպես ասած, շատերի դուրս չեր գալիս, բայց եթե մենք վերցնենք ընդհանուր վրացական շահերի առումից, այդտեղ նա կարողացավ իր կառավարման տարիներին անել գրեթե անհնարը։ Եվ ինչ հաջողությունների Վրաստանը ստեցյալ հասելա, ասելա Սահակաշվիլու ժամանակ կամ նրա շնորհիվ։ Մենք մոռանում ենք, երբ որ ինքը եկավ իշխանության Վրաստանում, ինչ ասեմ, հովարային անջատումներ էր, Վրաստանը չուներ կենտրոնական իշխանություն, իրական, այդտեղ ամեն մեկ իրեն իշխանիկ էր զգում։ Չմոռանանք նաև Սահակաշվիլուն հաջողվեց Աջարյան կենտրոնական իշխանությանը ենթակայացնել։ Շատերը Սահակաշվիլուն մեղադրում են, ասում են իր ժամանակ Վրաստանը կորցրեց Աբխազիան եւ Օսիան, այնինչ այդպես չի եղել, դա եղել է իրենից առաջ, իր ժամանակ Վրաստանը կարողացավ Աջարիայի վրա իշխանություն վերահաստատել եւ զարգացնել։ Այսօր ովքեր որ գնում են Բաթում, հստակաբար կարող են համեմատել Բաթումը Սահակաշվիլուց առաջ եւ հետո։
մենք գիտենք, որ նույն կոռուպցիայի դեմ պայքարում հետընթաց է ապրել Վրաստանը համապատասխան Սահակաշվիլու հետ։ Կարծում եմ, այստեղ նաև հոգու Սահակաշվիլու եղավ զարգացումները Ուկրաինայում, այսինքն իր վերադարձը Ուկրաինա, զորացրեց նաև նրա կողմնակիցներին, որ կային Վրաստան և նրանց մեջ արտնացավ են հույսը, որ կարող է Սահակաշվիլին վերադառնա նաև Վրաստան։ Ես ընդհանրապես համարում եմ, որ Սահակաշվիլին շատ մեծ բան արել իր երկրին և հաստատ կմնա իր երկրի պատմության մեջ մեծ առումով որպես դրական կերպար։ Պարոն Պապյան, թերևս Վրաստանի թեմային մենք անդրադառնանք առաջիկա օրերին առանձին այդպես թեմայով, բայց այսօր ևս մի իրադարձություն է եղել, թեև պաշտոնական այդպես ստանդարտ ինֆորմացիայից զատ այլ նորություններ չեն եղել, խոսքը վերաբերվում է ուրեմն Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների Վաշինգտոնյան հանդիպմանը, այնուհետև եղել է ստանդարտ, այդպես մի շաբլոն տեղեկատվություն, ինչպես մենք սովորաբար այդպես լսում ենք կամ կարդում ենք, բացի դա եղել է մեկ լուսանկար հրապարակվել Հայաստանի արտգործնախարարը Թրամփի, այո, Բոլթոնի հետ, Թրամփի ազգային անվտանգության հարցերով խորհրդական հետ։ Այնուամենայնիվ, կուզեի ձեր կարծիքը որպես դիվանագետի նախկին, թե նախկին դիվանագետ ասում են, չգիտեմ, լինում է թե չի լինում, բայց ամեն դեպքում դուք ավելի լավ տեղ եք, այս հանդիպումը ինչով է կարևորվում, արդյոք դա հերթական հանդիպում է, թե ինչ-որ առումով նշանակալի կարող է լինել։ Դե սա, ասենք, հանդիպումների շարանի մեջ հանդիպում էր, որևէ առանձնահատուկ բան չկա, բայց ես ուզում եմ կարևորել, որ այս հանդիպումով և Բոլտոնի հանդիպմամբ և ամերիկյան այն կողմի հայտարարությամբ մինչ հանդիպումն էլ, որ Միացյալ Նահանգները պատրաստ են ջանք գործադրելու, որպեսզի լուծում ունենա, խաղաղ լուծում ունենա, արդա լուծումը, սա ընդգծում էր Միացյալ Նահանգների պատրաստակամությունը, մշտապես ներգրավված դնել է հարցի մեջ, որտեղ վերջի շրջանում կարծեք թե տպավորությունն այն էր, որ Միացյալ Նահանգները մի կողմ են քաշվել մասնավորապես Արցախի հակամարտության լուծման հարցից և դաշտը մնացել էր Ռուսաստանին։ Ես կարծում եմ, սա նաև այսպես ուղերձ էր նաև Ռուսաստանին ասելու համար, որ մնում է Միացյալ Նահանգները առնվազն հավասարազոր անդամ այդ երյակի, բացի այդ մենք նկատում ենք, որ ընդհանրապես միջին արևելքում նկատվում է Միացյալ Նահանգների ակտիվության ուժեղացման և բնական է, որ Արցախի հարցը, այս հակամարտության հարցը չի կարող դուրս մնալ Միացյալ Նահանգների ուշադրությունից, հատկապես հաշվի առնելով, որ ասենք Արցախը սահմանակից է Իրանին, իսկ Իրանը մենք գիտենք ինչ կարևորություն ունի արտաքին քաղաքականության մեջ ներկայումս Միացյալ Նահանգների համար։ Այո, հատկապես երեք, թե այսօր ավելի շատ ժամանակների գոտիները տարբեր են, Իրանի կողմից ուրեմն հանոթաչու սարքախփվել և դա լարվածության հերթական ալիքն է բարձրացրել։ Բայց Թրամփը սվաղեց այդ հարցը, սկզբից ասում էր դուք եք մեղավոր, չի խախտել, բայց հետո էլ ասել է, որ մեղմելու համար ասել է, դե միգուցե սխալմունք է եղել Իրանի կողմից, որովհետև չեն ուզում սրան, չեն ուզում երրորդ համաշխարհային պատերազմ սկսվի, դա բացառիկ է։ Այնուամենայնիվ կա լարվածություն երկ կողմ հարաբերությունը և տարածաշրջանի մասին, որ խոսում ենք, նաև Թուրքիայի հետ կապված հարաբերությունները կա, և վերջո տարածաշրջանային այս բոլոր խնդիրները հաշվի առնելով ինչ զարգացումներ են հնարավոր Արցախի հարցում, դա մեզ հետ աշխարհի մեծ տարածաշրջանը, մեզ հատկապես Արցախի հետ կապված։ Արդյոք խոշոր խաղացողներին այսօր ձեռնտու է հարցի լուծումը, թե հարցի օգտագործումը այլ նպատակներով։ Երբ ընդհանրապես որևէ տարածաշրջանում մեծ փոփոխությունների ակնկալիք է լինում, դա առաջացնում է և մեծ հնարավորություններ, և մեծ վտանգներ։ Հիմա այդ վիճակն է այսօր Հայաստանի համար, օրինակ նույն Թուրքիայի հետ հարաբերությունների լարումը Միացյալ Նահանգների, սա կարող է մեզ համար հնարավորությունների դուռ բացել, բայց միևնույն ժամանակ մենք նկատում ենք, որ Թուրքիան գնալով մերձենում է Ռուսաստանի հետ, սրա համար ուրիշ վտանգներ են մեզ համար պարունակում, այսինքն մի բան հաստատ է, որ միջին արևելքը կանգնած է մեծ փոփոխությունների շեմին, և դա չի վերաբերում միայն Արցախի հարցին, Արցախը այստեղ կարող է
լինել այն փոքր բանալին, շատ ավելի մեծ փոփոխությունների վերաբերյալ, պատահական չի, որ մենք նկատում ենք նաև հույն թուրքական լարվածության աճ, մենք նկատում ենք Կիպրոս թուրքական լարվածության աճ, մասնավորապես այդ նորահայտ գազի պաշարների շուրջ, այս ամբողջը ամբողջ տարածաշրջանին է վերաբերում։ Այնուհանդերձ, ճիշտ ասած, ես հիմա մեծ պատերազմ Իրանի և Միացյալ Նահանգների մեջ չեմ կանխատեսում, որտեղ դա կլինի անիմաստ պատերազմ, այսինքն դրա հաղթանակը թերևս ավելի ծանր կլինի, քան ասենք ոչ պատերազմական վիճակը։ Մենք գիտենք նաև Թրամփի քաղաքականությունը, որը մշտապես այսպես ճնշում ու ուժեղացնում, ուժեղացնում, հասցնում է մի կետի առավելագույն, բայց հետո հետաքրքրում է։ Այնպես որ այս ճնշումների իր արդյունքները տալու են։ Իսկ Արցախի հարցում, ասենք, պատերազմ ընդեղ կարա բռնկվի, մենակ մի պարագային, եթե Ռուսաստանը շահագրգռված լինի այդտեղ պատերազմ հրահրելու, որպիսի, ասենք, նույն Լավրովի պլանով, ասենք, մցնի խաղապահ զորքեր եւ այլն։ Բայց բոլորը դեմ են ըստ էության ռուսական զորքերի տեղակայմանը Արցախի հակամարտության գոտում, դա ոչ միայն վերաբերում ասենք արևմուտքին, որ հասկանալի է դեմ է, բայց նաև Իրանն է դեմ, նաև Հայաստանը եւ անգամ Ադրբեջանն է դեմ, այսինքն որևէ մեկը դրա թանկությունը չունի, ես չեմ կարծում, որ այսօր Ռուսաստան ունի բավական ռեսուրս, որպեսզի կարողանա հաղթարի այդ բոլոր խոչընդոտները եւ առանց որևէ մեկի թանկությամբ, չունենալով աշխարհագրական սահման այդ տարածաշրջանի հետ, կարողանա իրականացնել այդ ծրագրերը։ Պարոն Պապյան, մի բան ավելացնեմ, բացի այդ ամեն ինչից, Թրամփը կանգնած այսօր նոր ընտրությունների, նախագահի ընտրությունների, ինքը իր թեկնածուն նորից առաջարկել է, եւ իրան հեշտ ձեռք չէր տա իրան այդ պատերազմանը, որտեղ այստեղ ընտրողների կողմից դա չէր ողջունվի։ Եվ հենց այդ պատճառով են հենց առաջի հերթին ա պատերազմ չէր սկսի։ Ինչևէ, երևի սահուն անցնենք մեր հարցերի գլխավոր թեմային։ Սփյուռքի իրավունքը, պարոն Պապյան, դուք բազմիցս խոսել եք, մենք բազմիցս խոսել ենք, ինչու՞ն է խնդիրը, որ ուրեմն նախկին իշխանությունների ժամանակ, թերևս 2014 թվականի, եթե չեմ սխալվում, ներողություն, 2004 թվականի, մինչև 2004 թվականը Սփյուռքում բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող էին քվեարկել համապետական ընտրություններին, դրանից հետո հանեցին, որովհետև Սփյուռքի ձայները վերահսկելի չէր գործող իշխանությունների համար, այսինքն ազնիվ ձայներ էին։ Բացի այդ, մենք բազմիցս բարձրացել ենք այդ հարցը, դա ընտրելու իրավունքի մասն էր խոսքը, որ նաև Սփյուռքի, չասենք Սփյուռքի, երբ որ շատ ժամանակ շահարկվում է երկխաղաղակացություն ունեցող անձինք ընտրվելու հնարավորությունից զրկված են փաստացի օրենքներով։ Երբ որ ասում ենք ընտրվելու, շատերը պատկերացնում են, որ ասենք Կալիֆոռնիայի կամ Իսպանիայի որևէ ծովափնում այդտեղ միլիոնատեր մի մարդ կարող է այդտեղ հանգիստ վայելել եւ ընտրվել ազգային ժողովի падգամավոր, բնականաբար դրա մասին չէ խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ ցանկության դեպքում նույնիսկ եթե ինչ-որ մեկը գնա Հայաստան 10 տարի ապրի այնտեղ, միևնույնն է նա չի կարող առաջադրվել որևիցե պաշտոնին, նա ստիպված է լինելու հրաժարվել այդ երկրի քաղաքացիությունից։ Տվյալ դեպքում ենթադրենք Միացյալ Նահանգների երկխաղաղակացի հայը չի կարող ընտրվել այնտեղ, պետք է հրաժարվի Միացյալ Նահանգների քաղաքացիությունից, նույնը մյուս երկրներին։ Այն դեպքում, երբ որ ես այսօր նայում եմ ամերիկյան օրենսդրությունը, օրինակ մենք հայերս այստեղ կարող ենք առաջադրվել եւ ոչ ոք մեզ չի ստիպում, որպեսզի մենք եթե սիտիզենես կարող ենք Հայաստանի, այո, նույնիսկ նախագահի պաշտոնում կարող է լինել երկխաղաղակացի, օրինակ Թեդ Կրուզը, որը առաջադրվել էր նախագահի պաշտոնում, նա երկխաղաղակացի է։ Այսօր Միացյալ Նահանգներում կան, ուրեմն կոնգրեսում 13, ներողություն, սենատում 13 կոնգրեսականներ եւ ներկայացուցիչների պալատում 24, եթե չեմ սխալվում, ովքեր ունեն երկխաղաղակացություն, երբևէ դա չի արգելվում, իսկ Հայաստանի պարագայում դա արգելվում է եւ պարզ է, թե ինչի համար է։ Հիմա պարոն Պապյան, ձեր կարծիքը այս ամենի մասին, դուք էլ ի դեպ աջակցում եք սասնածառերի նախորդ ընտրություններում, ես ենթադրում եմ, որ դուք էլ կցանկանայիք լինել այդ ցուցակում, բայց երևի երկխաղաղակացության պատճառով չկարողացաք ընդգրկվել, նույնը Հայկ Մարտիրոսյանը եւ կարծում շատ շատերը։ Արդյոք ժամանակը չէ, որ պիսի
Հայաստանի հեղափոխական իշխանությունը վերանայի այն քաղաքականությունը, որը որդեգրվել է Կրեմլի վասալների կողմից։ Կներեք, խիստ արտահայտության համար։ Որ նորովյա իշխանությունները պայքարի ընթացքում խոստացել էին առնվազն 3 հիմնարար փաստաթուղթ փոփոխության ենթարկել, դա սահմանադրությունն է, դա կուսակցությունների մասին օրենքն է եւ ընտրությունների մասին օրենսգիրք։ Սա իսկ կարեւոր է, որովհետեւ նաեւ այստեղ կային ոչ միայն քաղաքացիության տեսանկյունից սահմանափակումներ, այլ նաեւ մի քան տրամաբանական բաներ, օրինակ մասնավորապես այդ վարկանիշային ընտրությունները, տեսանք մեր ինչ ձևով, այսինքն որ քիչ լայն հավաքած կուսակցությունը կարող է ավելյալ ձայներ ստանա եւ այլն, այդ ամբողջը օգտագործելով նույն Նիկոլ Փաշինյանի տերմինաբանությունը կարված էր նախկինների համար, հետեւաբար պիտի էս ամբողջը վերաձևվի։ Հիմա ձեր դուք միանգամայն ճիշտ եք, ես ուզում եմ կարդալ գործող սահմանադրության 48-րդ հոդվացի 2-րդ մասը, որ ասում է, թե ովքեր կարող են ընտրվել պատգամավորներ ազգային ժողովի, որովհետև ի վերջո քաղաքականությունը խորհրդարանական հանրապետությունում, որը այսօր Հայաստանի Հանրապետությունն է, արվում է խորհրդարանի միջոցով։ Ազգային ժողովի պատգամավոր կարող է ընտրվել 25 տարին լրացած, վերջին 4 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող, վերջին 4 տարում Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվող, ընտրական իրավունք ունեցող եւ հայերենին տիրապետող յուրաքանչյուր։ Հիմա այստեղ իմ կարծիքով հնարավորինս արագ պիտի փոփոխվի գոնե հանգի այդ միայն բառը, որ ասում եմ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին էլ վերջին 4 տարում, որովհետեւ հենց ձեր նշածի նման, տեսեք, այսօր առնվազն տասնյակ հազարավոր հայեր կան, եթե չկա վիճակագրություն, բայց ես վստահ եմ առնվազն տասնյակ հազարավոր, եթե ոչ 100 հազարավոր, որ ապրելով Հայաստանի Հանրապետությունում, իրենք նաև երկրորդ երկրի քաղաքացի են։ Դրանք այս թուրքայերն են, որ ստացել են Հայաստանի քաղաքացիություն եւ վերահաստատվել են հայրենիքում։ Դրանք հայաստանցիներն են, որոնք գնացել են, աշխատել են, ապրել են, սովորել են տարբեր երկրներում, լինի Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Եվրոպա։ Բնականաբար նրանցից շատերը ստացել են քաղաքացիություն եւ վերադարձել են, ապրում են այսօր Հայաստանի Հանրապետության տարածքում եւ այդ 4 տարի եւ ավելին ապրում են։ Արկել են ճարում, մասնակցում են քաղաքական կյանքին։ Բայց եթե մինչեւս նրանք հրաժարվեն իրենց քաղաքացիությունից, իրենք չեն կարող առաջադրվել, որտեղ ասում է վերջին 4 տարում միայն։ Իսկեն պատկերացնեք մի իրավիճակ, մարդ պիտի այսօր հրաժարվի իր երկրորդ քաղաքացիությունից, որպեսզի 4 տարի հետո կարողանա ինչ-որ մի բանի մասնակցել, որը անհետեցություն է, եւ ամենակարևորը տրամաբանություն չկա սրա մեջ, որտեղ կարևորը նրա Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելն է։ Ես ընդունում եմ, որ ընտրվելու համար հատկապես որոշակի ապրելու ցենզ լինի։ Ես կարծում եմ 4 տարին մի քիչ շատ է, կարա դա 3 լինի կամ 2 լինի, ասենք վերջի ընտրությունների նախորդող, չգիտեմ, 3 տարուց 2-ը ապրած լինի Հայաստանը, դա հասկանալի է, որտիսի ասենք եւ քաղաքական կյանքին ուղղակի մասնակցություն ունենա եւ ճիշտ պատկերացնի։ Բայց դնել երկրորդ քաղաքացիությամբ արգելել, սա միայն արվել է, պիտի ձեզ ասեմ, 2017-ի դեկտեմբերին ընդունված սահմանադրությամբ, եւ սա արվել էր հենց այն նպատակով, որպեսզի նման մարդկանց քաղաքական կյանքից դուրս թողնեին, այսինքն երկխաղաքացիներին, որտեղ որպես կանոն երկխաղաքացիները ապրելով, ապրած լինելով կամ դրսում այլ մտածողություն ևս են ձեռք բերում, իսկ եթե դա արևմտյան երկիր է, դա ավելի ժողովրդավարական մտքեր կա։ Եվ իշխանությունը այս ձևով այդ մարդկանց դուրս թողեց, հատկապես հաշվի առնելով, որ մենք հաճախ իշխանության մեղքով 100 հազարավոր հայաստանցիների, իսկ պաշտոնական տվյալներն ասում են 1.3 միլիոն, իսկ իմ հաշվարկներով մոտարապես 2 միլիոն հայաստանցի 80-91 թվականից առ այսօր լքել է Հայաստանը։ Հիմա արդյոք մենք որպես քաղաքական նպատակահարմարություն չպետք է դիտարկենք հնարավորինս այս մարդկանց կապելու հայաստանյան կյանքին, ներգրավելու նրա այս ամբողջի մեջ,
եւ օգտագործելու նրանց հնարավորությունները։ Այո, այստեղ բավականին մերկություններ կան, որը պիտի քնարկվի, պիտի այդ մերկությունները հստակեցվեն, բայց որպես սկզբունք ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որտեղ էլ նա ապրի, չպիտի զրկված լինի ընտրելու իրավունքից, իսկ Հայաստանում որոշ շրջան նորից ապրելու պարագայն նաև ընտրվելու իրավունքից, անկախ թե ինքը ունի երկրորդ քաղաքացիություն, թե ոչ։ Այո, պարոն Պապյան, այսպիսի մի հարց կա, միայն Հայաստանի քաղաքացի ասելով, երևի թե մենք ինչ-որ միտեղ ոտնահարում ենք մնացած հայության հարցերը, հիմա տեսեք, մի հարցը ասենք պատգամավոր չեն կարող ընտրվել, դա հասկանալի է, բայց գոնե հայ, յուրաքանչյուր հայ պետք է իրավունք ստանա գոնե քվեարկելու։ Հիմա տեսեք, այսպեսի մեկը քաղաքացիությունից ածանցվում, եթե մարդ չունի քաղաքացիություն, ինքը չի կարա քվեարկել։ Հա, հիմա ես ուրիշ բան եմ ուզում ասել, հիմա ես իրավունք շարժումը, որ սկսել ենք Սփյուռքի իրավունք, երբ որ ասում ենք Սփյուռքահայը, հիմա Սփյուռքահայը միակ արտագաղթած հայերով չի, կա ավանդական Սփյուռք, որոնք պոտենցիալ քաղաքացիներ են, պոտենցիալ քաղաքացիներ, նրանք կարող են դառնալ քաղաքացիներ, ինչ որ մի իրավունքներ իրանց էլ պետքա, չէ՞, վերջապես իրանց այն ձեռնվի իրավունք, իրենք էլ մասնակցություն ունենան քաղաքացիություն չունենալով։ Մենք տեսնում ենք Շարլ Ազնավուրը, ասենք, եւ այլն մարդիկ քաղաքացի չլինելով Հայաստանին բավականի մեծ օժանդակություններ են կատարում, Քրք Գրիգորյանը եւ այլն եւ այլն, եւ ընդհանրապես այս իրավունքի մասին ախոսքը գնում։ Այո, մարդիկ քաղաքացիներ, ովքեր ապրում են արտասահմանում, այդ իրավունքը վերականգնվի քվեարկելու, բայց ինչ որ իրավունքներ էլ հաստատվի, մասնակցություն ունենան Հայաստանի։ Հիմա այդ համատեքստում տեսեք, խոսում ենք օրենքից եւ այլն, բայց այստեղից դուք արդեն տեղյակ եք, մեր նախկին քաղաքապետ Զարե Սինանյանը այդ պաշտոնը ստանձնեց առընթեր վարչապետին եւ չափալախ տվեց, ի դեպ առաջին չափալախը Զարե Սինանյանի կողմից Սփյուռքին, նա ասաց, որ Սփյուռքը, գիտեք, 7 աղավաղելով, ի դեպ թեման ասաց, որ Սփյուռքին իհարկե չի կարելի տալ այդպես իրավունք, որտեղ 7 միլիոն դրսում են, 2 միլիոն ես ուրիշը կարողանալ, սա ամենամեծ հարվածն էր Սփյուռքի հանձնակատարի կողմից։ Ինքը շատ լավ հասկանում էր, կներեք մեկ մեր խոսքում ստացվեց, պարոն Պապյան, շատ լավ հասկանում էր, որ խոսքը չի գնում ոչ Հայաստանի Հանրապետության ոչ քաղաքացիներին իրավունքներ տալու մասին, բայց ինքը աղավաղելով առաջին հարվածը հասցրեց, դրա մասին մենք առանձին կխոսենք, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել, չափալախից բացի քաղաքական առումով, ասենք մարդը հարցազրույց է տալիս եւ առաջի իրավուղերձը, որն է Սփյուռքին, ասում է, ինչ պետք է անես, ասում է, մենք դեռ պետք է ուսումնասիրենք, ասում է, Սփյուռքը տարբեր տեղեր գնալով եւ այլն, կներեք, մարդ, որը ապրել է Սփյուռքում կյանքի ավելի մեծ մասը, հիմա գնացել է Հայաստան, Սփյուռքի հարցերը կարգավորել, նոր այնտեղից ասում են, նոր հիմա պետքա գնամ, շրջագայեմ, ավելի շատ դուրսն եմ լինելու, պետքա ուսումնասիրեմ Սփյուռքը, Սփյուռքը ի՞նչ ուսումնասիրի։ Շատ լավ, եկեք լսենք պարոն Պապյանի քչի երիկի Սփյուռքը ուսումնասիրի։ Այս թեմաների մասին սա մեր ամենօրյա բանավեճն է, պարոն Պապյան, Սփյուռքում կարծում եմ բոլոր տեղերում, բոլոր համայնքներում, անկախ արևմտյան, ապա արևելյան, թե Ռուսաստան, թե Եվրոպա, ամենտեղ էլ նույն Սփյուռքն է, ամենտեղ էլ կա։ Եվ հարց ձևակերպենք հետևյալը. Ուրեմն երկխաղաղակցության այդ միայն բառը դուք արդեն շեշտեցիք, որ գոնե միայնը պետք է հանվի, համաձայն եմ, այսինքն որ երկխաղաղակցներն էլ ընտրվելու իրավունք ունենան, եթե իհարկե բնակվել են, իհարկե այն ճիշտ այնպես, ինչպես բոլոր քաղաքակիրթ աշխարհում։ Հիմա ընտրելու մասին, պարոն Պապյան, նախկինում կարողացել են քվեարկել այստեղ, հիմա միայն դիվանագիտական ներկայացուցիչների աշխատողները կարող են անդամները, այս ուղղությամբ ինչ փոփոխություններ պետք է արվի, դա այդտեղ եւս սահմանադրական փոփոխության կարիք կա, թե օրենքներով միայն կարող է կարգավորվել։ Առաջ, այո, մասնակցությունը ընտրատեղամասերում հնարավոր էր, ընտրատեղամասերը բացվում էին հայկական դիվանագիտական ներկայացուցիչներով, պիտի ասեմ, որ մասնակիցների թիվը մեծ չէր, ընդհանուր սփյուռքի առումով, այսինքն չվերցնենք Լոս Անջելեսի շրջանը, որտեղ գոնե քիչ թե շատ ասենք համախումբ ապրում, բայց օրինակ համար Ռուսաստանի նման մեծ երկրում
որտեղ այդ հսկայական երկրում սփռված է եւ մի տեղից մյուսեղ հասնելու համար հարյուրավոր կիլոմետր պիտի անցնեն, մինչեւ իսկ տեսեք Կանադայի բարագայում, որտեղ անցկացրել են ընտրություններ, որտեղ հայաստանցիների հիմնական մասը ապրում են Տորոնտոյում, որը մոտ 390 կիլոմետր է Օտավայից, 2-3 հոգի մարդ էր գալիս Տորոնտոյից մասնակցելու ընտրությունների, դեռ հազարավոր, եթե որ տասնյակ հազարավոր հայաստանցիներ են ապրում։ Հիմա այստեղ այսպես է, մենք ամեն դեպքում հստակորեն պիտի տարանջատենք Հայաստանի քաղաքացիներ եւ ավանդական սյուն, որտեւ եթե խոսքը վերաբերում է խորհրդարանին, խորհրդարանի ընտրությունների պարագային պիտի քվեարկեն միայն քաղաքացիներ, այսինքն ուրիշ տարբերակ, որտեւ այստեղ խնդիրը նաեւ հետեւյալն է, երբ որ մենք ասում ենք սյուն, ու մենք համարում հայ, դա արդեն անznագիր չէ, էլի որ ասենք անznագիրուց է տալի քաղաքացիություն, որ գիտեն քաղաքացիա, ով է հայը, այդ գալիս ենք այդ բարդ փիլիսոփայական խոսակցության, մարդ կասմա 10 միլիոն հայ ապրում Թուրքիայում, մարդ կասմա 15 միլիոն ապրում եւ այլն, այստեղ շատ բարդ է լինելու։ Ուրիշ բան, որ պետքա որոշակի ներկայացություն իհարկե ապահովեն, ասենք պետքա նայել տեսնել որոշ երկրներում ինչպես է դա լուծվում։ Օրինակ, ես աշխատել եմ Կիպրոսում եւ այնտեղ բացի սովորական պատգամավորներից, որոնք ընտրվում էին, այսինքն կուսակցական հենքի վրա, 3 համայնք, այդ թվում հայերը, ընտրում են իրենց ներկայացուցիչին խորհրդարանի ներսում, որը ներկայացնում էր այդ համայնքի շահերը համայնքին առնչվող հարցերում, այսինքն նա ավելի սահմանափակ լիազորություններ ուներ, բայց ուներ որոշակի լիազորություններ։ Հիմա, չգիտեմ, այս մտածելու հարց է, եթե դա հնարավոր կլինի կազմակերպել Սյուրքու որոշակի ընտրություններ, այսինքն դա կարա լինի ինչ-որ մի ներկայացության ձև, որը կփորձի շահերը ներկայացնել, այստեղ շատ մանրամասներ կան, որովհետև տեսեք, այստեղ ուրիշ վտանգներ կա, երբ որ մենք խոսում ենք այդ 7 միլիոնի պարագային, կմոռանանք, որ 7 միլիոնից 2-3 միլիոնը ապրում են այնպիսի երկրում, ինչպես Ռուսաստանն է, եւ արդյոք եթե ասենք բոլորը ունենան այնտեղի հայերը, ոչ միայն քաղաքացիներն, այլ նաեւ հայերը ընտրելու իրավունք, ապա իրենց ընտրելու իրավունքը կլինի ազատ կամ արտահայտություն, թե արդյոք իրենք որոշակի այսպեսած պատվերներ կկատարեն, ուղղորդված կլինեն։ Պարոն Պապյան, այդ մասին կարելի է այսպես չասեմ անհամաձայնություն, բայց այսպեսի մի անտրամաբանական մի բան կա, ստացվում է, որ մեր մտահոգությունը որն է, որ կարող է ուղղորդվել Ռուսաստանի կողմից ռուսաների, հիմա ստացվում է, որ ուրեմն Ռուսաստանի դրածո քաղաքական ղեկավարները Հայաստանի, ուրեմն այնքան հայերն ասել էին, որ ասցին, գիտեք ինչ, մենք այդ 1.5 միլիոն հայերի ձայնը չենք ուզում, որ հանկարծ Ռուսաստանը չխառնվի, մեր օգտին ձայն չգա, ստացվում է իրենք իրենց ձայներից իրենք զրկեցին, չէ, իրականում Ռուսաստանում բնակվող հայերը շատ ավելի զզված էին Հայաստանի նախկին իշխանությունից, հենց առաջին զոհերը իրենք էին, որ ուղղակի լքել էին իրենց ընտանիքները ու ասել էին, ասենք, խոպաներում աշխատելու, դա ուղղակի իրենց կողմից կցված շահարկ չէ, կարծում որ այդպես է, որ շահարկում են դա հենց այն իշխանությունները, որոնք զրկել են այդ մարդկանց նախ հայրենիքից, երկրորդը ձայնից, իրենք իրենց համար արդարացում են գտել, որ գիտեք ինչ, Ռուսաստանը կարող է միջամտել։ Եվ Ռուսաստանը Հայաստանում էլ կարող է միջամտել իր գործակալական ցանցի միջոցով շատ ավելի հզոր։ Այո, եւ նման փորձեր արվում են, դա չէ, այդ լրիվ բացառել նման հնարավորություն իհարկե չի կարելի, բայց ես նաեւ ուզում եմ ասեմ, որ փորձ ինչ է ցույց տալիս, այդ թվերը, երբ որ մարդիկ ռեալ ընտրությունների մասնակցում են, այդքան մեծ չի, այդքան մեծ չի, ինչքան թվում է, եւ ես էլի չեմ կարծում, որ եթե մինչեւ իս վերադարձվի այդ ընտրելու իրավունքը, էլի մենք շատ մեծ թվեր ենք ունենալու, այստեղ շատ խնդիրը ավելի ինչ որտեղ իրավահավասարության եւ արդարության հարցն է, որովհետեւ եթե մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, ինքը իրավունքը պիտի ունենա, ուրիշ բան, որ կարող է ցանկություն չունենա, կարող է հնարավորություն չունենա ընտրությունների մասնակցելու, բայց այդ դեպքում մենք կարող ենք իրան ասել, որ դու իրավունքը ունես, պարզապես դու չես ցանկացել, այսինքն այդ տեսքից պիտի նայել, հատկապես նման օրինակ փորձեր կան,
պետք է ուսումնասիրել ուրիշների փորձես, որ ասում էին ներկայացություն, ես երեք նայում էի հենց Իտալիայի ընտրական օրենքը, օրենսգիրքը, գիտեք, Իտալիան երկպալատա, սենատ եւ ներկայացուցիչների պալատ։ 12 հոգի ներկայացուցիչների պալատում կամ պատգամավորական պալատում ընտրվում են 12 հոգի իրենց ծյուրքից, 6 հոգի սենատոր ընտրվում է իրենց ծյուրքից։ Ճիշտ է, այդ 12-ը ընտրվում են 300-ի մեջ, 6-ն էլ 150-ի մեջ, բայց այնուհանդերձ օրինակ իտալացիք ինչ որ ձև են գտել, որ արտերկրում ապրող իտալացիները, իսկ գիտեք, իրանց ծյուրքը բավականին մեծ է, ներկայացված լինի։ Հիմա այս սա է, որ մենք պետք է սա լուրջ մասնագիտական աշխատանք է, պիտի ուսումնասիրվի երկրների փորձը։ Մենք միշտ ճիշտ է Իսրայելը օրինակն ենք վերում, բայց բացի Իսրայելից շատ ուրիշ երկրներ կան, այսինքն մասնարարպես նշեցինք Իտալիան, որ արել են, եթե իտալացի գտնում են, որ արտերկրում ապրող իտալացիները ինչ որ ձևով պիտի ներկայացված լինի, իսկ Իտալիայի վիճակը շատ ավելի լավ է, քան ասենք Հայաստանի վիճակը, ուրեմն դրա մեջ իմաստ կա, հակառակ դեպքում դա չէին անի, այսինքն դրա մեջ պետություն Իտալիան տեսնում է իր շահը, որտեղ պետությունը առաջնորդում է իր շահով։ Եվ ես կարծում եմ, որ դա նաև Թուրքիի պատասխանատվությունը, այսինքն կավելացնեն այդ հարցով, որ ինքը արդեն ավելի գործնական մոտեցում կունենա։ Այո, ինքը մասնակից է դառնալու։ Իսկ մասնակցությամբ կներես Արմեն, մի նկատ, ուրեմն հարցի մասին էլ, երբ որ ասացիք, որ մասնակցության տոկոսը շատ ցածր էր, դա պայմանավորված էր նաև նրանով, որ մարդիկ հարյուրավոր կիլոմետրեր պիտի կտրեին, որպեսզի հասնեին հյուպատոսարան կամ դեսպանատուն։ Իսկ հատկապես Ռուսաստանում դա աննար էր, բայց տեսեք, օրինակ Միացյալ Նահանգներում եւ շատ-շատ երկրներում կա այդ պրակտիկան, երբ որ քվեարկում են նախապես ստանալով ծրարները եւ նախապես քվեարկելով եւ ուղարկելով, կարելի է դա հենց օգտագործել կամ ինֆորմացիոն տեխնոլոգիաները օգտագործել օնլայն քվեարկության ձեւով։ Այս տարիթով ասեմ, 21-րդ դարը պետք չէ, որ մարդիկ ասենք, չգիտեմ, Ֆրեզնոից գան հասնեն Գլենդել, որպեսզի քվեարկեն, կամ այդ առանց Տեքսասի նահանգից գնան հասնեն Վաշինգտոն։ Այդ կապակցությամբ ուզում եմ ասեմ, որ այդ բազան արդեն կա, համահայկական հիմնադրամը, որ գալիս է այստեղ, 2-3 ամիս առաջ բոլորի տվյալներն ունի, ծրարները բոլորին ուղարկում են նվիրատվության համար։ Այդ նույն համակարգը կարելի է օգտագործել բալատա կոչումներ մոտ, այդ թերթիկները ուղարկեն 1 ամիս, 2 ամիս առաջ բոլորին, ովքեր քաղաքացի են կամ կարող են գնալ հյուպատոսարան, գրանցվեն որպես քաղաքացի։ Եվ էլեկտրոնային համակարգն էլ կա այսօրվա դարում, ես կարծում եմ դա ինչ-որ մի մեծ խոչընդոտ չի, դա կազմակերպելու համար։ Ուրիշ արձ, որ ասում եք, այո, 20-30%-ը բոլորի կմասնակցի, այստեղ բարոյա հոգեբանական հարցն է, որ յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանի, որտեղ էլ նա ապրի, զգա, որ նա լիարժեք քաղաքացի է Հայաստանի, այդ հայրենիքի, եւ այդ զգացումով, ասենք, ավելի իրան հպարտ է զգում, քան թե ասենք այս կարգավիճակով, որ ինչ որ մինչև այսօր է, որ ընդհանրապես ներդրումներ են ցանկանում Սփյուռքից եւ այլն չտալով ուրիշ իրավունքներ, միայն պահանջներ։ Սա է հարցը։ Այո, քաղաքացիությունը նշանակում է իրավունք եւ պարտականություն։ Հիմա երբ քաղաքացիները ունեն միայն պարտականություն, իրավունքներ չունեն։ Եվ պարոն Պապյան, մեր նախնական զրույցի ժամանակ մենք խոսեցինք նաեւ ուղղակի տարբերակներ էին քննարկում, որ դա կարող է նաև ֆինանսական որոշակի, որ օրինակ Հայաստանի բնակիչը արդարացիորեն կարող է ասել, օրինակ ես այստեղ հարկ եմ ուծում եւ այլն, ինչու պիտի Սփյուռքում բնակվողը ինձ այդ հավասար իրավունք ունենա, եւ այդպեսի տարբերակ էին քննարկում, համապատասխան ծառայելուց եւ այլն, գաղափար ծնվեց, որ օրինակ քվեարկելու, նախ պետք է գրանցվել քվեարկելու համար, եթե մարդը չի ուզում մասնակցել, կարող է չգրանցվել, դա կարելի է անել օնլայն, հենց տնից նստած, եւ գրանցվելուց որոշակի գումարն է կարող, շատ սիմվոլիկ գումար կարող է մուծել, շատ մարդիկ կարող է չգրանցեն երեխաները բանակ չուղարկելու համար, այս հարցն էլ կա, հարցեր կան, այո, բազմաշերտ հարցեր կան, բայց բոլորն էլ կարելի է մտածել, լուծում գտնել դրան, դրա համար կա իշխանություն, նրանք պետք է մտածեն, ճիշտ չէ՞։ Ես լրիվ հավացան եմ, որ մտածելա պետք եւ ուսումնասիրել այդ փորձը, որտեղ այդտեղ տարբեր տեսակետներ կան, այո, հիմնական պարտականությունը իշխանություններին է, բայց ես ուզում եմ ասել, որ իշխանությունները կարողա շատ մանրամասների մասին տեղյակ չլինեն, հետեւաբար այդ ձեր նախաձեռնությունը, որ հիմա համայնքում սկսել են այդ նարկումները եւ այլն, դրանք կարեւոր են, որ հանդես գան ոչ միայն նախաձեռնությամբ, այլ առաջարկներով, որտեղ վստահեցնում եմ ձեզ, մի մտածեք, որ մարդիկ
իրեն կարող են ամբողջը մտածել եւ իմանալ։ Հիմա հենց թե կուզեմ այդ մենք որ այն օրը խոսեցինք այդ առումը, որտեվ օրինակի համար ընտրություններից նախորդող մի տարվա ընթացքում այո մարդիկ գրանցվում են, իրենց տվյալները փոխանցում են, որի դիմաց իրենք ստանում են համապատասխան կոդը ընտրության օրին, որպեսզի մտնեն, լոգին անեն եւ ընտրեն։ Եվ դա այսպես արդեն ցույց է տալիս, ասենք մարդու ցանկություն ինչքանով ուզում մասնակցի, որովհետեւ այո, ասենք հայաստանցիները այդ տեսակետն էլ կա, ասենք միջին հայաստանցին տարեկան ես այն օրը մոտավորապես հաշվեցի $1000 հարկա վճարում բանի պետությանը։ Հիմա ինքը կասի 5 տարվա ընթացքում ես $5000 փող եմ վճարել երկրին, ես դրա դիմաց քրյարկելու իրավունք եմ ունեցել։ Ինչի մարդիկ որոնք $10 են վճարում միջինը, իրենք նույն հավասարը պիտի լինի։ Դրա համար կարելի այո, ասենք օրինակ եմ ասենք $100 5 տարվա համար փաստորեն ստացվում է, այդ մի տարվա ընթացքում վճարել այդ $100-ը նախորդող, որը նաև հնարավորություն կտա հստակ թիվ ունենալ, ովքեր են մասնակցելու եւ ստուգելու պարագային ճիշտ լինի, որովհետեւ այստեղ կարող է նաև փորձարվեն խախտումների։ Շատ կարևոր է ստուգումը, որտեվ պատկերացրեք մեկ ունի ձեր անձնագրային տվյալները եւ դուք չեք մասնակցում ընտրությունների, ինքը ձեր անձնագրային տվյալները լրացնելով ինքը մասնակցի։ Դա համար ես կարծում եմ որոշակի, ասենք երկար ժամանակ պիտի տրվի, ասենք մի տարի նախորդող շրջանը, որպեսզի գրանցվեն եւ ինչ որ համակարգ ստուգելու։ Այդ դեպքում արդեն պարզ կլինի, որ գրանցվելա օրինակի համար ամբողջ Սյուրքից, ինչ ասեմ, 100,000 մարդ գրանցվել եւ քվեարկելու է, 100,000-ն էլ ասենք $100-ական վճարելու պարագան, դա $10,000,000 փող անում, որը մասամբ կծախսի այդ կծախսվի այդ նույն համակարգի պահպանման, այդ օնլայն համակարգի վերջո դա պիտի ստեղծվի, դա պիտի պահպանվի, բայց նաև դանով կարելի է ինչ որ մի էական գործ անել։ Որը այսօր հենց համահունչ է, ասենք Նիկոլ Փաշինյանի հայտարարած այս 2 օր առաջ հիմնադրամի հետ կապված, որ ավելի համակարգային ամոթա 15 միլիոն անդամեն ամեն հիմնադրամին հավաքվում, դրամահավաքին, երևի սա ավելի ճիշտ ասենք ուղի է, $100 կավա, $200 սա բյուջեն է կլցնի, եւ ընդհանրապես այդ գաղափարը, որսօր Իսրայելում կա ասենք ազգային տուրքը, երևի վերջապես մսվի սա, ինչ որ մի ձևով դա թող լինի հենց քաղաքացիության պասպորտների միջոցով եւ այլն, բայց ինչ որ մի ձև պետք է լինի այդ ազգային տուրքը։ Այսինքն մի քանի հարց կլուծվի այս շարժումով, էլի։ Տեսեք, բազմաթիվ խնդիրներ առաջանում։ Այնպիսի ժողովուրդ, այնպիսի ազգ, ինչպես հայ ժողովուրդն է, որի ես արդեն նշեցի, 2 միլիոն միայն Հայաստանից է գնացել վերջի շրջանում, եւ դասական սյուրք ունեցող, նաեւ չմոռանանք, որ մենք ունենք, այսպես ասենք, երկրից երկիր գնացող համայնքներ եւ սյուրքներ, այսինքն անտեսել է ամբողջը։ Անկամ այդ սյուրք չի, ստացան մենք սյուրքների մասին պիտի խոսանք, որտեղ ինքնին ներքին տարբեր բաժանումներ եւ դրսեւորումներ։ Այդ ամբողջը անտեսել եւ հաշվի չառնել է սիրողությունը, կարծում սկզբունքային սխալ է։ Սկզբունքային սխալ է, որովհետեւ այստեղ միայն քանակի հարցը չի, որ քանակով այո շատ են, այստեղ նաեւ մի բան է, որը ամեն դեպքում հայը անգամ երբ որ դժգոհ հեռանում է սեփական հայրենիքից, ես շատերին էլ ինքը իր կապը չի խզում, ինքը հետաքրքրված է, ինքը ուզում է մասնակցություն ունենա, կամ եթե նեղացած է, նեղացածություն ինչ որ շրջանում անցնում է, եւ պիտի մարդուն հնարավորություն տրվի, կրկնում եմ, առաջին հերթին քվեարկելու, իսկ նաեւ ասենք որոշ շրջան Հայաստանում ապրելուց հետո նաեւ ընտրվելու, քվեարկվելու, որը շատ-շատ կարևոր է համարը, որտեղ ես գտնում եմ այն մարդիկ, ովքեր ասեն գնացել են 20 տարի Ամերիկայում ապրել, աշխատել են, վերադարձել են Հայաստան, իրենք իրաց հետ բերում են որոշակի այլ մշակույթ, որոշակի այլ փորձ, որը կարևոր է։ Եվ այդ փորձը օրինակի համար մենք ես իհարկե չեմ տեսել, բայց լսել եմ մեծահասակների պատմությունը, երբ որ 46-48 թվականի այդ մեծ ներգաղթը եղավ, համապատասխան մեծ, մոտ 100,000 մարդ եկավ, դա միայն քանակի խնդիր չէր, դա իր հետ բերեց որոշակի նոր մշակույթ, որը շատ կարևոր է։ Կարի բիզնեսներ, ոսկերչություն, այո, մեր պապերն էլ են պատմել, շատ բաներ բերեցին Հայաստան։
Որտեղ ասենք են ճնշվել են շատ արեստավորներ, արեստներ, հմտություններ մոռացվել են։ Ամբողջը նորից վերականգնվեց։ Էլ չեմ ասում որոշակի մտավորական միտք նաև եկավ այն 37 թվին կոտորվածների փոխարեն, որ էլի կարևոր է։ Ես կարող եմ մի օրինակ բերել, պարոն Պապյան, այսօր գիտեմ Հայաստանում անգամ սլեսարներ, տոկարների պակասություն կա, եւ պատկերացեք այստեղ մի հարթակել ունենք գործարարների, մարդիկ կան պատրաստ են իրենց բիզնեսով տեղափոխվել Հայաստան եւ նոր կադրեր պատրաստել այդ ոլորտում արդեն IT համակարգով, CNC ստանոկների մասին է խոսքը, որը շատ կարեւոր է։ Այսպես բաների պետք է ուշադրություն դարձնել այսօրվա կառավարությունը եւ առաջնահերթություն տա իրանք տեղափոխվեն եւ Հայաստանը նորից ծաղկացնեն, ինչպես 46 թվականը դուք նշեցիք։ Նույնա ներգաղթը կարելի է կազմակերպել։ Բացի ընտրելու իրավունքից, պարոն Պապյան, մեկ այլ ոլորտ է, դա պետական կառավարման համակարգն է, որտեղ եւս սահմանափակումներ կան Սփյուռքից կադրեր ներգրավելու հարցում։ Շատ լավ գիտեք, որ այնտեղ օրինակ որոշակի պաշտոնից բարձր, եթե չեմ սխալվում, բաժնի պետից բարձր, դարձյալ պետք է բավարարեն պատգամավորի այդ պատգամավորի տեխնացուի ստանդարտներին, այսինքն պետք է միայն Հայաստանի քաղաքացի վերջին 5 տարում եւ այլ եւ այլ։ Հիմա պատկերացնում եք Հարվարդի համալսարան ավարտած փայլուն իրավաբանը չի կարող աշխատել որևէ նորմալ պաշտոնում, որովհետեւ այդ օրենքները կամ կառավարության որոշումները խանգարում են։ Կարծում եմ այս ազնի իհարկե չի վերաբերում բաշկի պետ այդ դարերական նախարարություն, դա գործող սահմանադրության 148-րդ հոդվածն է, որ ասում է, որ նախարարին ներկայացվում է նույնպիսի պահանջներ, ինչ որ խորհրդարանի անդամին, այսինքն մենք էլի գալիս ենք որ խորհրդարին միայն կարծում եմ օրինակի համար շատ են ասում են ինչի լուծարվի բանը Սփյուռքի նախարարությունը, կարծում եմ պատճառներից մեկը նաև անել, որ եթե մնար նախարարություն, ապա Սփյուռքի նախարարը չէր կարող Սփյուռքից լինել, այո, որտեղ բնական է, որ Սփյուռքից եկողը ունի նաև երկրորդ քաղաքացիություն, իսկ հանձնակատարի պարագային նմանը բան չկա, սահմանապատկ կա։ Օրինակ տեսեք, մենք ունենք շատ լավ մշակութային գործիչներ, նույն հայաստանցիներ, որ գնացել են աշխարհում մեծ անունների են հասել, օպերային երգիչներ, չգիտեմ, ֆիլմ նկարողներ, տարբեր մշակութային, ու մենք իսկապես հասկանում ենք, օրինակ նրանք, որ փորձ ունեն հատկապես մենեջմենթի, այսինքն մշակույթի կառավարման ոլորտում, նրանց ներկայությունը շատ կարևոր է, որտեղ մեր մշակույթը դասում ներկայացնելն է մեզ համար շատ կարևոր, եւ մշակույթը չի կարող պարտպակված լինի, ասենք, Հայաստանի սահմաններում, բայց ելի մենք չկարողացանք իրենց ներգրավել, եւ լավ տեխնատություններ կար հենց այս 48-րդ հոդվածի սահմանափակման պատճառով, այդ երկխաղաղակական սահմանափակումը, որտեղ այստեղ տեսեք, պիտի կյանքին նայենք իրատեսական աչքերով, մարդիկ արդեն տարեց մարդիկ են, փորձ ունեն, ի՞նչ է նշանակում, ասենք իրենք ինչ են ուզում պահպանել այդ քաղաքացիությունը, դա թոշակի խնդիր է, դա բուժման խնդիր է եւ այլն, ի վերջո ամեն մարդ օլիգարխ չի, երբ որ ասենք խնդիր է առաջանում լուրջ բուժման, օլիգարխները գնում են, չգիտեմ, Գերմանիա կամ Ամերիկա բուժվելու, իսկ այդ մարդիկ այդպեսին չեն, ինչի՞, այստեղ հարց առաջանում, տրամաբանությունը ո՞րն է, ինչ ենք մենք ուզում մարդուն ստիպենք, որ ինքը հրաժարվի այդ քաղաքացիությունից, որը որևէ վնաս չի պատճառում, իհարկե միայն օգուտ է բերում, այո, ցավոք սրտի, ժամանակը մոտեցավ, իր ավարտին խոսալու բան շատ դեռ կար, պարոն Պապյան, ինձ թվում է կրկին կհանդիպենք, շարունակենք առիթ կունենանք մինչև ամսի 9-ը մեր համաժողովը, կրկին կզրուցենք ձեր հետ, եւ այս հարցերը իրոք քննարկվելիք հարցեր են, շնորհակալություն ձեզ, ձեր մասնակցությանը, շնորհակալություն պարոն Պապյան, հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, մենք Սփյուռքի մասին խոսեցինք, նորից հիշեցնենք, ուրեմն հուլիսի 9-ին ժամը 6-ին Գլենդելի գրադարանի մեծ դահլիճում տեղի կունենա Սփյուռքի իրավունքի շարժման հիմնադիր համագումար, բոլորը հրավիրված են, դռները բաց են, եղեք ավելի ակտիվ, մասնակցեք, սա բոլորիս իրավունքի հարցն է։ Այսքանը, շնորհակալություն, շնորհակալություն, կհանդիպենք, սեսուլես, շնորհակալ ենք, պարոն Պապյան, շատ մերսի, պարոն Պապյան, մի երկու բար զրուցենք, ես գիտեմ, որ դուք այդ հարցով ժամանակին խոսացել եք, հիմա էլ եք այդ կարծիքին կապված սենատի հետ, ես ճիշտն ասած երևի դուք գիտեք Արամ Մկրչյանին, երևի զրուցել եք իր այդ Արևմտյան Հայաստանի, ես էլ եմ այդ կառույցի մեջ,